Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր ընդունել է տարածաշրջանային այցի շրջանակում Հայաստանում գտնվող Ավստրիայի Եվրոպական և միջազգային հարցերով դաշնային նախարար Ալեքսանդր Շալենբերգին, Լիտվայի արտաքին գործերի նախարար Գաբրիելյուս Լանդսբերգիսին, Ռումինիայի արտաքին գործերի նախարար Բոգդան Աուրեսկուին և նրանց ուղեկցող պատվիրակությանը։ Եվրոպացի բարձրաստիճան դիվանագետները նշել են, որ տարածաշրջանային այցի նպատակն է ընդգծել Եվրամիության համար Հարավ-Կովկասյան տարածաշրջանային երկրների հետ հարաբերությունների և Եվրամիության արևելյան գործընկերության կարևորությունը։ Նախագահ Սարգսյանն ու Եվրոպացի բարձրաստիճան դիվանագետները մտքեր են փոխանակել պատերազմից հետո մեր երկրում և տարածաշրջանում ստեղծված իրավիճակի, մասնավորապես մարդասիրական սահմանային խնդիրների շուրջ։ Հյուրերը նշել են, որ Եվրամիության համար կարևոր է տարածաշրջանի կայունությունը և իրենք ցանկանում են ներդրում ունենալ այդ հարցում։ Նախագահ Սարգսյանն անդրադարձել է Ադրբեջանի կողմից անազատության մեջ պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձան շուտափույթ վերադարձին, շեշտելով, որ այս հրատապ խնդրի լուծման գործում Հայաստանն ակնկալում է միջազգային գործընկերների աջակցությունը։ Մտքեր են փոխանակվել նաև հունիսի 20-ին Հայաստանում անցկացված արտահերթ խորհրդարանական ընտրությունների և դրանից հետո երկրում ստեղծված իրավիճակի շուրջ հույս է հայտնվել, որ ընտրությունները կնպաստեն երկրում լարվածության թուլացմանը և կայունությանը։ Անդրադարձ է եղել նաև տարբեր ուղղություններով Հայաստան-Եվրամիություն համագործակցության խորացմանն ու զարգացման հեռանկարներին։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն այսօր հյուրընկալել է Սփյուռքի հայ դերասանուի, բեմադրիչ և պրոդյուսեր Նորա Արմանին։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է հայտնի դերասանուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր ստանալու արդիվ վստահություն, հայտնելով, որ նա կշարունակի իր ներդրումն ունենալ հայկական մշակույթի զարգացման ու հանրահարչակման գործում։ Մեր երկրի հարստությունը մեր ժողովուրդն է, անկախ նրանից, որտեղ է բնակվում, մենք պետք է կարողանանք այդ հարստությունն, այդ հսկայական ներուժը լիարժեք օգտագործել իշխ մեր երկրի զարգացման, ընդգծել է նախագահ Սարգսյանը։ Նա նշել է, որ Սփյուռքի մեր տաղանդավոր հայրենակիցները պետք է հնարավորություն ունենան իրենց փորձն ու գիտելիքները ծառայեցնել հայրենիքին, տիկին Արմանին, մեծ պատիվ է համարել Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինելը ինձ համար պարտավորվածություն է, սա նշանակում է, որ հիմա ես շատ ավելի լուրջ և շատ ավելի խոր ձևով պետք է ծառայեմ հայրենիքիս, ասել է նա։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանի հետ։ Նախագահ Սարգսյանն ընդգծել է վերջին տարիներին երկրի քաղաքական կյանքում Լուսավոր Հայաստան կուսակցության կարևոր դերակատարումը։ Նա մասնավորապես նշել է, որ Լուսավոր Հայաստանը մեկն է այն քաղաքական ուժերից, որը երկում ստեղծված ճգնաժամը հաղթահարելու համար ի սկզբանե պաշտպանել է արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման գաղափարը, ինչը կարևոր որոշում էր պետության կայունության ու ապագայի տեսանկյունից։ Արմեն Սարգսյանը հույս է հայտնել, որ կուսակցությունը կշարունակի իր ակտիվ գործունեությունը նաև խորհրդարանից դուրս նպաստ երկրի զարգացմանը պանու առաջ ընթացի։ Հարապետյան նախագահը հանդիպել է նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ, շեշտել Բարգավաճ Հայաստանի կառուցողական դերն արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացման հետ կապված։ Նախագահը կարևոր է համարել ԲՀԿ քաղաքական փորձն իշխ Հայաստանի Հարապետյան ծառայեցնելը և համոզմունք հայտնել, որ որպես արտախորհրդարանական ուժ Բարգավաճ Հայաստանը կշարունակի իր ակտիվ ներգրավվածությունն ունենալ քաղաքական գործընթացներում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության ընթացքում Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների շարունակական խախտումներն անընդունելի են, այս մասին Facebook-յան իր էջում գրել է ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը, անդրադառնալով հայ ռազմագերիների նկատմամբ Ադրբեջանում սկսված կեղծ դատավարության փաստին։ Ռազմագերիներին դատապարտելը միջազգային կոնվենցիաների կոպտագույն խախտում է և ևս մեկ ապացույց նրա, որ Ադրբեջանն ակնհայտորեն անարգում է մարդու իրավունքներն ու միջազգային իրավունքը, նշել է Շիֆը։ Նա ընդգծել է, որ մինչև իրենք աշխատանքներ են տանում ռազմագերիների ազատ արձակման ուղղությամբ, ԱՄՆ-ն պետք է անհետևանք չթողնի Ադրբեջանի կողմից իրականացվող գործողություններն ու կրկին գործի դնի այն արգելքը, որով չի թույլատրվում ԱՄՆ կողմից ռազմական աջակցությունը Բաքվի ռեժիմին։ Չպետք է թույլ տանք, որ Ադրբեջանն անպատժելի կերպով խախտի մարդու իրավունքներն ու ոտնահարի միջազգային նորմերը, նշել է ԱՄՆ կոնգրեսականը։ Բարձրագույն կրթություն ունեցող մարդկանց գիտնականների գիտակրթական և գիտահետազոտական կենտրոնների, այդ թվում արևելագիտության և իրանագիտության հայաստանյան դպրոցների գործունեությունը շատ կարևոր դեր է խաղում հայ-իրանական հարաբերությունների զարգացման գործում։ Հենց այդ պատճառով էլ իրանական կողմը նախատեսում է առաջիկայում համագործակցության հուշագրեր ստորագրել արևելագիտությամբ և իրանագիտությամբ զբաղվող հայաստանյան բոլոր կենտրոնների հետ։ Այս մասին ասել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության մշակույթի խորհրդական Սեյդ Հոսեյն Թաբաթաբային, խոսելով Հայաստանի Գիտությունների Ազգային Ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի հիմնադրման 50-րդ տարեդարձի և առհասարակ հայ արևելագիտության դպրոցի, այդ թվում իրանագիտության երկարամյա ամադույթների ու դերակատարության մասին։ Ավստրիայի վարչապետ Սեբաստիան Կուրցն անդրադարձել է Թուրքիայի մարդու իրավունքների ոլորտում առկա իրավիճակին, քանի որ երկիրը պատրաստվում է Թուրքիային արտահանձնել թուրք գործարար Սեզգին Բարան Քորկմազին։ Եվրամիության առաջնորդների գագաթնաժողովին ընդհանրաշ Կուրցը նշել է, որ Թուրքիայի մարդու իրավունքների ոլորտում առկա ծանր իրավիճակը չի կարելի հանդուրժել։ Հայտնի է, որ Թուրքիան պահանջում է արտահանձնել Քորկմազին, որպեսզի գործարարը դատանի առջև կանգնի, մինչդեռ Միացյալ Նահանգներում նույնպես նրա դեմ գործեր են հարուցվել փողերի լվացման և խարդախության մեղադրանքներով։ Պորտուգալիայի հավաքականում թիմի 1-8 եզրափակիչ դուրս գալուց հետո բարձր տրամադրություն է տիրում հավաքականի առաջատար Կրիստիանո Ռոնալդուն, մարզման գործընթացը լրացնում է թիմակիցների հետ կատակներ անելով։ Օրինակ, նա մարզման ընթացքում ջրել է իր թիմակից Պեպեին, տեսանյութը հայտնվել է համացանցում։